Աշնանային այսօրվան Հայ Հորիզոն ուզեց այցելություն մղադարել Մոնտրեալապնակ արվեստագետ Քրիկոր Ագոպյանին դունը։ Եկած ենք վայելելու իր նոր գործերը։ Միասնապար ուրեմն հրամենք ներս։ Բարև, ինչպե՞ս եք, լավ եք, շատ լավ, մերսի։ Քրիկոր, ինչ որ գտեսնեմ, նոր սերիմը սկսած ես համաճարակի ժամանակ, ինչ կրնաս կոչել ա սերին անունը? Ասոնք կոչված են artists, որդև երբ որ աս հիվանդությունը սկսավ համաճարակը սիր, okay? So, սկացի, որ ամենաշատ աստվողները արվեստակետները եղան, երկող, նվակող, ակրոբատ, ուզածը դսե։ Գործերս, որ գտեսնել, այո, աստված են, առանցին են, բայց օպտիմիստ է արտիստը։ Արտիստը շունչ առնելու համար պետք է նվակի իր, ինչպես ասեմ, իր դխրությունը ազատողը, իր ինստրումանը կամ իր վրձինը կամ իր երգելն է, եթե ադիչն է, այո, գալի։ Շունչ առնելու պես ես ամեն օր, եթե չնստիմ սեղանս և չսկսիմ գծել, արդատրել, գալի մայո, ասիգա ինձ ողջ կբահեգոր, և բան է, ինչպես դոկտորին գերտաս կեզի բժիշկու պան մգու դա հապ մգու դա, իմ հաբս աս է, եգեղեցի երտալու պես է, աղոտքներս աս են, այ, թերապի է, թերապի, արտիստը իր թերապին պետք ունի, բայց արտիստը պամը պետք է հրե իրեն, չտե գարձըմ տե ամեն արտիստ պանգլլա, բարս կործ մը գկծե, պետք է պամը աստե իրեն, աս ես ասոնք չէի գրնար կծել, եթե աս հիվանդությունը չի կար։ Քրիկոր, ընդհանրապես միշտ թեմայի մը շուրջ կլնան գործերը։ Այո, այո, եվ ադիգա չսկսած դարիներ գարն է, որ հունա, ասիգա հանգարձագի էր, ասի չսկսած ես ուզած էի սերի մը կծել ճապոնցիներու սամուրայը, որ դեսար ներս դուրսը տրած եմ, բիդի վերջացնեմ։ Ճապոնցիներուն շատ սիրած եմ սամուրայները, որև իրենց կաղապարը ժողովուրդը ազադել է, ժողովուրդին հանգստություն դալ, այդ չէ ինձ գգրվեին թեմ այն, որ գծավ գուդար ժողովուրդին, բայց իմ գործերուս մեջը միշտ չէ վերջացած, ճապոնցիները ասաց մունի, որ ուաբի սավի գսել, nothing is eternal, nothing finished, nothing's perfect, գործերս չեն վերջացած, ուշատու, հին գործերս ուշատուրդյուն ես նե, նուրը պատցը կած եմ, չէ վերջացած, զգամ, եթե կարավ մը կծած եմ, գոչը չէ վերջացած, ասիգա աստվեցա Մայքլ Անջելոին, եվ որ սկուպտուրներ հրավ, չի վերջացած, հրաշալի գործեր են, ավելի քան թե իր վերջացած գործերը, սո եվ որ գգարտայի գոր ասիգա, դարիներ առաջ աս ուաբի սաբի եվ, yeah, it fits my paintings. But if nothing is eternal, nothing's finished, and nothing's perfect. Առաջինը սկսա, երկրորդը սկսա, երրորդը չի գրծած եկել, մինչև որ 20 գդոր հասուցի հասունք։ Ամեն մեկ կդորը որքան ժամանակ կարն է հետը։ Մի արդյուներ, եթե առաջին վարգանեմ, որ մտածեցի ինձ չպիտնեմ, որագան 10 ժամ, 15 ժամ աշխատելով, երկու երեք շաբաթ կարն է,
Arachin gdor mega misaravne, yegrort gdor yerek shapatuges, chorort gdor hingerort gdor yerek shapaten, vetserort gdor yergu shapat dasning jam odavaraves oragan. Shapat giragi chunim yes, amenor giragi egides, so problem chiga inzia. So for kefes there, yes, shat disciplinem. Asiga egarevor, ima hima yete tsakem kortsma. Երկու շաբաթ վերջը սկսիմ անգարելի է նույնը չի գնարելել եւ որ ներգերը չարված են դեղը շինված է մեկը չի տպնար ամեն ինչ ոն է ներգերս ես թիբեն չեմ արել միշտ կբադրաստեմ կկարնեմ ամեն ադե որ պրոբլեմ ունենամ երբեմն նույն կույնը անելու որտեւ ակրիլիկը երբ որ չորնա կփոխվի կույնը սա երբ որ գխառնեմ գոչ չեմ գիտեր սա երբեմն նույն կույնեն ուզեմն է գխառնեմ գծկեմ նայեմ չորնան է But generally, I don't care. That's part of the painting, you know, spontaneity and arbore. So. Trama mist artistin amar yegrortagan e ayo betkunink meg trami canvas knel brush knel energer knel ayo bats Արվեստակետ, իրական արվեստակետը տրամի համար չներ։ Տրամի համար ընեն է չի հաճողի նախև առաջ։ Իր հաճույքին համար պետք է ընե, իրեն համար պետք է ընե, այո, հաճույքը կեզի համար է, ուրիշին հաճույքով տուն հաճույք կարնես, այո, բայց ես ինձի կգծեմ, չէ՞ դա աստճապ ժամ չեմ տներ, շատ թյուրին կործեր գրնամ, շատ արակ ընել, այսօր Ասոր կեսը տրամ գարնեմ, բայց ասոր հասիկա դասն անգամ ավելի կործ ունի միսները։ Հիմա նուրերը, օքե, աղվոր են նուրերը գսիրե, եպ որ ժամանակ կարնե է, բայց ոչ թե ասունց չանք։ Գսկաս, որ նույն ադեն կծված է, նույն շունչ ունի, բայց գնմանին իրարու, բայց մեկը մյուսին իրական չի նմանիր, բոլորովին ֆորմը տարբեր է, մեջի քիծերը տարբեր է, վերջապես ամեն ինչ քիծ ունի, կարագուսի ունի, գլորակ ունի, so what, I mean, abstract as a, it's geometric, եվ կովկովի գտնես, տարբեր ծևերով, եվ բոլորովին նոր կործ մգել է, եվ ադե, պրոգրամ չի գա, պրոգրամ չունիմ, այդ վարյանին ինչ կսկամ, Și dacă kids guzem tunel, asor meci ori naga marș, jamațuți trazem, vor de vinzi ca cani jamarav, cățele. Ci ga jam? Min ce vor corză verceana? Paiți, amena tâșvar corză, ce schider ier bidi ghețunez? Adică, ci sor vețuir? Adică, bidi scas tu un experiență, vor chitnas găpave, vor de mecat ca velțunez kids mă, avrețuir. Այսին նոտերնա, նոտը եպ որ երգու երգ տոն, եթե չորս անգամը ներ չէ բիլար, հինգ անգամը ներ չէ դիր, կիդեր բիդի արվեստակետը բիդի ասկա երբ գենալ, որ նոտը որ ունքով տնել, նեգատիվը, պոզիտիվը, տան, ադոր պացումը մեջը նեգատիվն է, արվեստակետն է, աս նեգատիվ ճերմակները, they are as important as the painting. Vede mega misin complet gane. Laman bastar ce lețvați. So, negativ, iar pe mângă desnes pozitiv cum la gorti da zadenă ta. Tășvare pați adre la spaner, iar cu variane. Երաժշտության հետ կապված ծերիմը ընելու համար որոշ չապով պետք էր ինքսինքդ սենքտաստիարագեիր երաժշտական կորձիկը ինչպես կփռնեն մատները, գեցվածքը։ Այո, ամեն արտիստ, այո, բզդիկ էտյուդը պետք է ունեի չսկսած։ Բայց կա Փարիզ մեջը գա։ Ես ինչ կնեմ, առաջ գերեվագայեմ, արվեստը ուղերիս մեջ, կրխուս մեջը գկծվի։ Սո երբ որ Կենվսին վրա գերտամ կծելու պիտի սկսիմ, արդեն երկու-երեք մադիտ տնեմն է, սկեչները մեջտեղ ելած է։ Հետո ասենք թե վիոլոնիստին մադերը պետք ունեի, սո ինտերնետի վրա գերտամ մատներուն դեսակները կտեսնեմ։ Եվ ածևով մեջտեղ ու կա, անշուշտ
Ասի ամենատյուրիններ, գիտես, կնակտրը, այո, անոնգալ մատներու ծևերով, ոմանք ծերքերով գնեն, ուրիշը պարակ տաղտակ կարնե ծերքը, բատոնը, սո, ադե, այդ վարյանին այլևս ինչ ուզեցի կձել և ինչպես ըրի և... Կնդակտրին թեմքը ինչու գլորձը կաձես և բարապ մեջը։ Ես ավելի ֆիլհարմոնիկեն զատ գմդածեմ, երբ որ ջազ գնվակեն, ջազ գրուպի մեջ կոնդակտր չի գա, ամեն մատ գսկսի առանցին գդորը գսեն ասին չէ բիտ նվակենք և արդեն մեկ վարգյան վերջը միացան, կոնդակտրի մեջ չի գա, իսկ գնշմարես մեծամասնության գործիս մեջը թեմք չի գա, ինչպես ասի, երբ որ թեմք տնեմ, բիդի աչքերը ուշադրությունը հոներ տա, բետ չի գա թեմքի, իր մուվմընտը արդեն իր գեցված կգսե ով է, ինչ է, և մնացած նանույն է, դես եվ որ գտես, դես ակորդյոնիստը, բետ չունի երեսի, բզդիկ կդոր մգա այո կլխարգը, գիտես ֆրանսական ակորդյոնիստները կլխարգը, այդ կլխարգը բետ կեր, միսներում բետ չի գա բեսին կուլխ տնել կամ կոնդակտրին կլխարգը տնել, պամը տնել, այո կոնդակտրին այն ինչ տրածում, պապյոնը, պետք է շիկը լա, բայց հակուստը շիկ չէ, շավիգը շիկ է, մոդերն կոնդակտրը, գիտես։ Ասիկա յոտը հատը, ոսվեց հատը գտեսնվի, անունին դենցրս կրած եմ, որդև տրուպ է, գրուպ է, ասոնք ավելի վերջի է գան, որդև արտիստները սկսան կովքովի կալ իր արմի հերու բարել, պայց գիտես, դիստնցը բահել, հա, սո գտեսնես նորեն առանցին կծված է, յոտը գդոր է, ասոնց մեջ ինստրումընտ չի գա, և ավելի գտեսնես ասոնց բեքգրաունդը վերջացած է, որդև մյուզիշնը բետ չունի բեքգրաունդի, արտիստը բետ չունի բեքգրաունդի, բայց երբ որ գրուպ դենցունին, քորիոգրաֆին, պանը պետք է բեքգրաունդ ունենա, ադոր համար ասոնց կարագուսի և շիտակ կիձերով լեցուցի, անշուշտ գտեսնես թեր այտմներ գա, որ հոս միսներու մեջ նագրնայի դեսներ, բայց ասոնց սկացումը ավելի դարպեր է, գտեսնես, որ կուլուխները նման են կրետ է նույն հասագով, սո դարպեր քորիոգրաֆի պետք է դենցրներու համար, ասոնք վերջի եգան արտիստներ են։ Back in the month of February, High Horizon had an interview with the documentary filmmaker Emil Ghessen, who was still working on his latest film, 45 Days, The Fight for a Nation. The film tells the story about the recent war in Nagorno-Karabakh between Armenia and Azerbaijan. It focuses on the humanization of the war told through an Armenian perspective. Today, we are happy to inform you that in August, the film started its tour. First in Armenia, then to Los Angeles, Fresno, New York, Washington, Boston, and on the 3rd of November, it will be screened right here in Montreal at Cineplex Theater. Once again, joining us from Boston, our guest today is Emil Ghessen. The world is going to know who the Armenians are. Nagorno-Karabakh sits within the national boundaries of Azerbaijan, but is populated by Armenians. It is ancient land with great cultural significance. Like people in Middle America will be touched with the human story behind it. This is a story that needs to be told. Amazing documentary. I think people are going to be blown away by it and the information in it. I'm kind of glad that I was here for this today because I think everyone should know about it. They put it together so well, and you know, it was just genuinely real and raw. They can't kill us, and they can't kill our hearts. Thank you very much for joining us once again on High Horizon. So, Emil, I understand you're in Boston. The film premiered in Armenia. Why did you decide to start from Armenia instead of, let's say, London? The reason was it's an Armenian story, so it was naturally progressive to start in Armenia because the people from Armenia really are the people in the film. It's about Armenia, so naturally for me, I was passionate to tell the story in Armenia. We've done 3 days in Yerevan,
at a Moscow cinema, and the reception was amazing. We had many soldiers that were there, families that lost their sons in the war that came out to support. So really, I wanted it, as a British filmmaker, to tell the story in Armenia first. Mm-hmm. And how did they like the story in the film? Were they satisfied with what they saw as a documentary film that told the truth? Yeah, so the film's objective, I'm a British filmmaker, and the fact is that the people of Armenia and people outside massively support 45 Days, the Fight for a Nation project. There's no doubt about that. There's been massive support. We've had thousands of people seen it so far on the tour, and everyone who's seen it has loved the story. They believe what the story we're telling is the truth. So there's no question in that. And we had the embassy, Azerbaijan embassy, in Washington, D.C., tried to boycott our film a few days ago. They phoned the theatre, tried to cancel it. The theatre said no, so they sent a truck with a big LED board with videos on. So really, other than that, everyone's been very supportive of the documentary and the story it tells, because it's a story that tells a story of the giving a voice to the voiceless that many people have forgotten about. And every screening as we go on, we get more non-Armenians coming to watch it. And every single one of them goes, I didn't even know about this war until I heard about it from my friend. So, yeah, the feedback's been really positive. Yes. Did you encounter any other problems in any other cities? No real problems. There's been some people from the diaspora that have been trying to boycott our documentary. Certain political groups within the diaspora community that are very toxic. Other than those toxic groups, everyone's been very supportive. So we'd say 90% of people are very supportive of this documentary. I think what it is within the diaspora, many people are very politically charged still. They try to boycott this documentary because they want to align themselves with it. But the film with 40, the whole point of 45 Days, Fight for a Nation documentary, is that it's non-political. It's a humanization documentary that tells a story of people that have suffered in the war, people from Artsakh, people from Armenia, and from the diaspora. So there's no political agenda to this whatsoever. So we're trying to avoid anyone that's trying to have a political message. Mm-hmm. How was the attendance in each city? Were the theaters full? So, yeah, so each theatre is changed. Hollywood, we premiered in Hollywood and we sold out, which is 960 seats. We sold it out in 36 hours. Fresno was half full. San Francisco was a big theatre we had, and we had over 300 people there. Glendale was another 1,200 people that turn up. It varies because we're a small team, me and my producer, Oscar. So it's trying to market it. It's hard. We're trying to work off organic. We're trying to work off the diaspora to support us and share the message. But overall, yeah, majority, like last night in Boston, was near enough a sold out house. We had 250 seats and we had 240 people turn up. So yeah, it was a really great reception. The thing is, though, we're doing a tour. We're doing a massive tour during the height of COVID. Yes. Well, not only that, is many Armenians don't support, many Armenians I've met don't support vaccinations, and a lot of these theatres are requiring them to be vaccinated to come in. So it's a massive challenge as filmmakers to get people to the cinema, the theatre during COVID. But overall, we're doing amazing. We're going back to Hollywood next week for the finale of the US tour before we come to Montreal. For the moment, for Montreal, we've only got 100 seats left. Montreal will be another sold-out event. And then after Montreal, we're going to Canada before we take it to London. So, yeah, it's been really well-received and it's very popular. Are you also going to Toronto? Yeah, we're going to Toronto on the 8th. We'll be in Toronto. But it's a very small theatre because Toronto is still a very COVID-restricted. So, yeah, Montreal, we're at 100% capacity. Montreal, they won't allow us to be at full capacity. So the screening there will be only 125 seats. But yeah, Montreal, it's 368 seats. We've got 100 seats left. And we're really looking forward to coming to Canada. I'm excited about Canada. Is there a possibility, Emil, that you can extend for another day or two? Because I believe Montreal, one day is not going to be enough. Well, it all depends. Excuse me. Trying to find theatres that are available has been hard work. It's been the biggest challenge, is trying to find theatres that will allow us screenings. Because you think about throughout COVID, many of these theatres have been closed. So lots of people are now taking the opportunity to screen
their project. So to actually book the space is quite hard. But potentially, if we could, over the weekend in Montreal, if we have like a church group or a school mm-hmm. that we could potentially screen it in for other people, and there is an actual appetite, we're more than happy to share that with people. Okay. But we're working with four charities on the project. Four Armenian charities, that part of the proceeds goes to the charities that we've been supporting. There, Okni, which works in artificial intelligence for processing limbs. Miasin, that's helping displaced families from Artsakh. Frontline therapists that are working on mental health with the soldiers, which is a massive project. And the other one's Guardian Eagles, that's helping champion projects for people in Armenia and Artsakh. That's great. And Emil, are you also planning to tour in Europe eventually? So eventually, in the last 12 months, I've only spent 5 to 6 weeks in the UK, my home. So I'll be going back to the UK in middle of November. We're trying to find a location in London to do a big screen in London, because there's a massive appetite, especially amongst the non-Armenians. People have been following my filmmaking work for years that want to watch this and now interested about the Armenian cause, because, like I say, we premiered this in Hollywood. We made a big song and dance about it, red carpet and everything. And some people frowned upon it and go, why are you doing it? It's this documentary about a war. And he goes, but if we want non-Armenians to watch this, we need to make it look bigger than what it is. And that's why so many non-Armenians are now turning up to screenings, because they're going, oh, this is that documentary that was in Hollywood. So that's what we're doing. Yeah, we're going to take it to London. I'm going to need a little break. I need my little decompression, because it's been 12 months now. By 13 months by the time I get home. And then what we're going to do, we're looking into screening into Europe. We're currently at the moment, this is why we're so busy at the moment, is we're looking into entering into the Oscars as best documentary feature. So we're working on that. We've only got 9 days now before the Oscar selection is over. So we're now full steam ahead trying to get it submitted into the Oscars. As a filmmaker, do you mean, even just entering into the Oscars is a massive privilege. And hopefully if we can get selected, which is a massive feat, if we do that, it will champion the cause on what we're talking about, especially for the Armenian community. Mm-hmm. That would be amazing. Thank you very much, Emil, for this opportunity. We will see you on the 3rd of November here in Montreal Cineplex Cinema at 7 p.m., right? Yeah, and like I was saying, I'm really looking forward to coming to Canada. So see you then. Okay, bring your jacket. Thank you. Thank you. Absolutely incredible, moving, touching, made us relive every moment we witnessed through social media and through the news last year. It was extremely difficult to watch. I kept getting chills throughout my entire body. There was a point that I couldn't breathe. Unbelievable. Right now, having seen this film, my emotions run very deep, because I lived these 45 days on the streets of Hollywood, Washington, D.C., New York, protesting. I feel like it captured the stories and personal lives and the pain of the people from soldiers' perspective, civilians' perspective. I don't really like LA, I like Hayastan, because it was very well done. I have to hand it to Emil and Osko. I congratulate them on this work. It's really meaningful work. The world needed to see it. Շատ դարբեր ծևերով լրակրող Մարիև Մորաս եւ դոկտոր Արի Մգրդիչյանը ամեն օր Գաբրին քաղցկեղի հետ։ Մեկը քաղցկեղ ունի, իսկ մյուսը բուժողն է։ Հոկտեմբեր 7-ին լույս տեսած La Recidive Kirk-ը իրենց երկխոսության արդյունքն է։ Այսինքն, ինչպես բժիշկը կհայտնի վատ լուրը։ Ինչ կմտածե հիվանդը մեքենայի մեջ բարգելու մասին, որը պիտի որոշե, եթե քաղցկեղը գրկնված է կամ ոչ։ Ինչպես մեկը քաղցկեղով Գաբրի անորոշության մեջ։ Այս գրքի մեջ մենք կվգայենք քաղցկեղի հիվանդությունը դիտված երկու տեսանկյուններե։ Mariève Morasse est une journaliste à la presse où elle couvre le secteur de l'éducation. La récidive est son premier livre. Dr. Ari Meguerditchian est un chirurgien oncologue au Centre universitaire de santé McGill. Il est professeur agrégé à la faculté de médecine de l'université McGill et dirige le centre de recherche de l'hôpital St. Mary's. Ցեզի հետ կպաշնենք այժմ հայ հորիզոնի տեսակցությունը Մարիև Մորասին եւ դոկտոր Արի Մգրդիչյանին հետ։ Alors merci madame Morasse d'avoir accepté notre invitation aujourd'hui. Pour commencer, j'aimerais vous féliciter
pour ce brave livre que vous avez publié. Donc, ma première question sera, pourquoi vous avez décidé d'écrire ce livre et pourquoi maintenant? Ben pourquoi maintenant? Ça fait déjà 2 ans et demi qu'on travaillait à ce livre-là, mais en fait, quand j'ai eu mon diagnostic de cancer il y a 3 ans, j'ai entendu des témoignages de gens qui avaient aussi eu un diagnostic puis qui m'ont beaucoup aidée. Donc déjà, je trouvais que témoigner de ce que c'est vivre avec le cancer, ça pouvait en aider d'autres. Donc c'était une des raisons pour lesquelles je voulais le faire écrire. Mais je l'aurais pas fait seule, ce livre-là. Juste témoigner pour témoigner, ça m'intéressait moins. J'avais aussi le goût d'aller chercher le côté de mon médecin, Dr. Meguerditchian. Donc je lui ai proposé. En fait, ça s'est fait un peu naturellement. Il a accepté, donc voilà, c'est comme ça que c'est né. Docteur Ari, ուրեմն նախ գշնորհավորենք աս քրկին հրադարագումը. Սկսելու համար երբեք ձեր յանքի մեջ մտածած էիք, որ օրը քրկ պիտի գրեք? Շիդագը սելու համար ոչ, բայց յանքը միշտ անակնկալներու շարք մնե. Comme une journaliste pour la presse, je sais que vous écrivez des articles à chaque jour. C'était quoi la différence entre écrire un article ou écrire un livre? Ben, comme journaliste, on n'écrit jamais au jeu, hein? Donc déjà, d'écrire au jeu, c'était quelque chose d'un peu plus difficile, disons. J'ai tendance peut-être à toujours revenir aux faits, puis tu sais, être plus dans les émotions, c'est sûr que c'est quelque chose qui est un peu plus... c'est contre nature pour moi, disons, dans l'écriture. En même temps, je suis quelqu'un qui écrit aussi dans ma vie personnelle, donc je le faisais, c'était seulement pour moi avant, donc c'est un peu plus difficile, je pense. Puis aussi, maintenant que c'est publié, ça me fait drôle de voir ça dans un livre. Donc, de savoir surtout que les gens le lisent puis qu'ils ont accès à ça. Donc, c'est un peu à l'envers de ce que je fais habituellement. Mais en même temps, justement, la partie aussi du Dr. Meguerditchian où on a travaillé ensemble, où je lui posais des questions, ça me permettait un peu de revenir, de prendre du recul par rapport à tout ça puis de revenir aussi au travail que je fais habituellement, là, qui est plus journalistique. Alors, être journaliste, ça vous a aidé. Comment ça a été le travail entre vous et Dr. Meguerditchian pour la préparation et la publication du livre? Bien, il y a eu beaucoup de rencontres, beaucoup de courriels échangés, des discussions justement sur les thèmes, quel thème on allait choisir. Donc, je pense que ça a été un dialogue à deux, de voir qu'est-ce qui était important, qu'est-ce qui l'était moins, puis comment on voulait que ça s'articule, tout ça. Donc, ça s'est passé comme ça, beaucoup de discussions, beaucoup de questionnements de part et d'autre. Ուրեմն, երբ որ հաջողեցանք առաջին անգամ զինքը դարմանել, Մարիևը մոտեցավ ինձ, ասելով, գիտես, որպես թղթակից, որպես ժորնալիստ, ինձ համար շատ հետաքրքրական է գիտնել, թե ինչպես կանցնի կանսերը վարակույրին մյուս կողմը, բժիշկները, հիվանդաբանուհիները, բոլոր այս մարդիկ, որ մեր շուրջը գտնան, ինչ սեր է կանսերի հետ ապրել առօրյա կյանքի մեջ, երբեք չէի մտածած, որ ադիկա գրնա, որը մեկուն հետաքրքրել, բայց այնպես մի ինձի ներկայացուց հարցումը, որ անդադարձա իսկապես գրնա օգտակար լալ հիվանդներուն ժողովրդին հասկանալ, թե ինչ կանցնի, ինչ կդառնա մեր գոմը։ Կես կանսերը առեղծված մնե, սկացական մեծ բաժին մգա, հաջող չենք արտադարնար, որ ասոր շուրջ ամբողջ առօրյա մը պետք է գազմվի, պետք է որոշումներ առնվին եւ ադոր վրա պետք է շարժինք։ Եվ ուրեմն ծրագիրը, որ ներկայացուց, այդ բաժինն էր, որ ինձի հետաքրքրեց, que ça les a aidés en fait à comprendre leur relation avec leurs propres oncologues, donc qui ont trouvé la partie aussi les parties du Dr. Meguerditchian très intéressantes, parce que c'est des gens aussi qui ont le cancer, donc on interagit beaucoup avec des oncologues, donc je pense que ça a aidé les gens aussi à comprendre comment ça se passait de l'autre côté. C'est un sujet très personnel. Alors est-ce que c'était difficile à vous d'écrire ce livre? Ouais, il y a eu des moments qui étaient plus difficiles, notamment quand j'écrivais sur ma famille, ma fille, mon chum. Je mentirais si je disais que j'ai pas pleuré en écrivant certaines parties, mais en même temps, c'était aussi un travail. Donc, le premier jet, des fois, c'était plus difficile, mais après ça, je voyais les textes avec un peu de recul, puis je les retravaillais, je regardais le français, la construction des phrases. Donc, c'était difficile plus, je dirais, la première rédaction. Mais c'est vrai aussi qu'il y a des parties que il y a encore des parties dans le livre que j'ai écrites, puis que j'ai de la misère à, que j'ai de la misère à lire. Là. C'est pour ça que là, je ne lis plus, je laisse de côté. Gardem, amenin garevor batkama kirkin anevor կանսերը վերջ մը չէ, կանսերը ինքնին սկիզբ մն է նոր կյանքի մը, նոր բանի մը, ինչպես ինքը արդեն կբացատրի քրկի մեջ, ինքն սորվեցավ կանսերով հանդերձ շարնագել իր ընտանեկան, իր ընկերային կյանքը, իր ասպարեզը կորձել, արդատրել, իր մասնակցությունը բերել ընկերության, ուրեմն
Ամենին կարևոր պատկամը ա դե որ կանսերով ցանկը չի վերջանար, դարբեր ցանկ մնե որ գսկսի. Au début, ça prenait beaucoup, beaucoup de place dans ma vie. Quand j'ai eu la récidive, j'avais laissé beaucoup de place au cancer. Puis, mais là, maintenant, je sais aussi comment... j'ai appris depuis 3 ans comment gérer ça puis comment, justement, ne pas laisser le cancer prendre toute la place. Donc, au-delà d'une fille qui a le cancer, je suis aussi quelqu'un qui travaille encore. Je travaille à temps plein. Je suis journaliste. Donc, j'ai ma fille. J'ai des intérêts. J'ai des activités. Donc, je pense que c'est ça. On ne met pas ça derrière. On le met de côté de temps en temps quand on peut... On apprend à vivre, ouais, avec. C'est long, c'est un long travail, mais ça se fait. Docteur Ari, tu as quelqu'un importe cinq hasuite gampaginement. Vous recherchez que ouremen navirel sur pago parce qu'un vajarani fondationin. In quoi est-ce votre chemin? Qui dit hier gamadazem polor usumnagan hasta du chunere vor hajahazem annonce mais ait mec hade vor amenem mezaste du chunone tazem vras sur pago. Ասկայն երկրորդական վաճառանն է եւ ցանկի մեջ պետք է գիտնաս նաեւ յետալ եւ շնորհակալություն հայտնել երբ որ ասկիրքի ծրակիրը ներգայացավ իմ մտքիս մեջ անգարելի էր որ ես իմ հիվանդիս չարչարանքին վրա շահ ունեմ եւ իր մեջ ընտրեցի հրամանը որ շահին իմ բաժինս ամբողջությամբ հանցնեմ թբրոցին որովհետեւ հակառակ որ թբրոցը գարդատրի գիտնականներ փաստաբաններ ջադարակետներ պետք է նաեւ սկսի արդատրել communications-ի, media-ի մասնակետներ, information-ի մասնակետներ։ Գիտեք, ցանկը information-ի շուրջ կտարնա, եւ ուրեմն կարևոր է որ մեր շրջանավարտները գիտագիտը լան, թե ինչպես հարաբերիլ information-ի հետ, ինչ են իրենց պատասխանատվությունները, ինչպես ադի օգտագործեն ճիշտ մեսեջը հարաճացնելու համար, թե իրենց անձնական ցանկի մեջ եւ ինչու՞ չէ մեր ասքին ցանկի մեջ։ Ուրեմն երբ որ աս ծրակիրը ներգայացուցինք Մարիևին ամիջապես ընդունեց որ ինքնալ գմոդենա իր կորձին իր ասպարեզին եւ դնորենության ներգայացուցինք Դիգին Աբրակյանն ընդունեց ուրեմն քրքին հասույթին իմ բաժինը ամբողջությամբ պիտի դրամատրվի աս ծրակիրը ստեղծելու երկրորդականի բաժնի աշակերտներուն համար Շատ ողջունելի մեկ այլ դոկտոր Արի ուրեմն մենք շատ հպարտ ենք նախ այս որոշումով երկրորդ հպարտ ենք որ Սուրբ Հակոբ ասկային վարժարանի շրջանավարտ մահասածի այս թիրքին եւ նաեւ շատ ուրախ ենք որ այս քիրքը պիտի օգնե ոյ մեկ ծևով լա հիվանդութենեն դարաբողի համար կամ ոչ ուրեմն գշնորավորենք անգամ եւս եւ նորանոր հաջողություններ կմաղթենք կհուսանք որ առաջին եւ վերջին քիրքը չլար քիչ մտաթար մը քիրք գրելը վերջի վերջով բավական կորձ է բայց ինչու՞ չէ եթե արիտ ներգայանա Ինչու՞ չէ Դասնային հոգդեմպերին Հայաստանի Հանրապետության Գիտություններու ասկային ակադեմիայի նախակահության շենքին մեջ մեկնարկը կատարվեցավ Հայաստանը եւ դարաձաշրջանը։ Թասեր, արժևորումներ, հերանգարներ խորակրով երորիա միջազգային գիտաժողովին նվիրված 1921 թվականի Մոսկվայի եւ Գարսի պայմանագրերու 100-ամյակին։ Գիտաժողովին զեկույցներով հանդես եկան անվանի պատմապաններ, Հայաստանեն եւ Սպիրկեն, ներգայացված մասնակիցներուն առընթեր, ներգայեին Միացյալ Նահանգներեն, Ռուսիայեն, Եգիպտոսեն եւ Հունաստանեն, հայկական հարցերուն իրազեկ փորձակետներ, որոնք ուշագրավ զեկույցումներով իրենց մասնակցությունը բերին գիտաժողովին։ Գերաշնորհ սպասան հայրեր, գիտաժողովի գազմագերպիչ հանցախումբի հարկերի անդամներ, հարկարժան զեկույցողներ, պատվաժան հյուրեր եւ սիրելի մասնակիցներ Կեմալա բոլշևիկյան փոխ համաձայնեցված ռազմակահական համագործակցության հետևանք հանդիսացող Մոսկվայի 1921 մարտի 16-ի եւ անոր ածանցյալ Գասի 1921 հոկտեմբեր 13-ի պայմանագրերը հայ ժողովրդի անժամանցելի իրավունքներու գոբիտ ոտնահարումներ են եւ սերդի ճաշնակրի չեզոքացման փորձ Գասի փաստաթուղթի վավերագրական հացը արդյական է նաև մեղորում, քանի որ անորով պայմանավորված է ներգայի հայ թրքական սահմանը։ Ագնահայտ իրողություն է, որ այդ պայմանագրերը անարդարության թրսևորումներ են հայության նկատմամբ,
Սակայն հիմնախնդիրը ոչ այնքան այդ անարդարության մասին վերահաստատում մնելն է, որքան նոր անարդարությունները խուսափելու ելքեր փնտրելը։ Միջազգային իրավունքի տեսանկյունից, թե Մոսկվայի, թե Գարսի պայմանագրերը անօրինական գործառույթներ են և չեն կարող իրավական ուժ ունենալ։ Զանոնք ընկող կողմերն և ոչ մեկը այդ օրերում կհանդիսանար միջազգային իրավունքի ենթակա։ Անշուշտ այդ պայմանագրերը պատմագիտականի անդին քաղաքական հետաքրքրություն կներկայացնեն։ Հնարավոր սխալները խուսափելու, նախկին սխալները չկրկնելու համար, այնուամենայնիվ կարևոր են այդ պայմանագրերու քիտական քննարկումները։ Անհրաժեշտ է անոնցմե փոխող առաջարկները ներկայացնել թե քաղաքական դաշտին և թե հասարակության։ Այլ կերպսած, այս քիտաժողովը պատմաճանաչողական նշանակութենե ավելի քիտական, գործնական և քաղաքական նշանակություններ պիտի ունենա։ Բնականաբար 100 տարի անց այս պայմանագրերը իրենց ամբողջ էությամբ կմտադանչեն հայ ժողովուրդը և անոր բարեկամները։ Տարածաշրջանի մեջ այսօրվա աշխարհաքաղաքական զարգացումները բազմաթիվ նմանություններ ունին 100 տարի առաջ եղած իրավիճակին հետ։ Այս հանգամանքն էլ նաև կստիպե վերակնել այդ օրերուն դեղի ունեցածը։ Պետք չէ մտահանել նաև, որ ուղղակի գապ կա այս պայմանագրերու վերանայման հարցին և հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման, թատապարտման և անժամանցելի իրավունքներու վերականգնման միջև։ Այս պայմանագրերու իրավականության անոնց վերանայման հնարավորություններուն, անոնց մեր փոխող հետևանքներուն և հարցերուն պատասխանն է, որ կգնգալենք ստանալ նաև այս քիտաժողովեն։ Անշուշտ, մեր պատմագիտական միտքը անդրադարձած է այս ուղղության, նաև քաղաքական շահարկումներ և անդրադարձյալ եղած են։ Այս պայմանագրերը վերլուծումներու ենթարկված են թե Հայաստանի և թե Սփյուռքի մեջ։ Սակայն մենք կգարձենք, որ դագավին քննարկումներու դեղ կա։ Թերևս այս առումով իսկ կարևոր է նաև Հայաստանեն դուրս մասնակիցներու ներգրավումը։ Քիտաժողովի մասնակիցներու կազմը ներգրավչական է և պատկերելի, ինչ որ հույս կներշնչե, որ այս բացօրակ քիտաժողովը իր ավարտին հետաքրքիր և օգտակար եզրակացություններու պիտի հանգի։ Սիրելի ներկաներ, Հայաստանի անկախ հանրապետության վերնցուղման նախորդող հայրամիակի ընթացքին հայ ժողովուրդը անցած է արհավիրքները, ճաշակած աննկարագրելի թարմություններ, բայց միշտ էլ վերակտած է իր գոյատևելու, պայքարելու վճռականությունը։ Այսօր էլ Արցախյան երկրորդ պատերազմի աղետեն 1 տարի անց համահայկական ցնցումի և հուսալքության ալիքը թերկա ամենա։ Վստահ ենք սակայն, որ այդ ընջված վիճակը շուտով կթատարի և մենք կտիմենք աբակային վերականգնելու և նոր հաղթանակներ գերդելու հանցնարությամբ։ Մեր խորին շնորհակալությունները հայրենի ու տարբեր երկիրների ժամանած ականավոր զեկուցապերներուն, մասնակիցներուն և հյուրերուն, որոնք ընտարաչելով մեր հրավերին այսօր համագողմ ընտանակրելու աստեցությունը Հայաստանի ու տարածաշրջանի ճակատագրին վրա և պատմության թասերեն մեկնած կատարեն արժևորումներ ու ներկայացնեն հավանական հերանգարներ։ Շնորհակալություն և հաջողություն։ Հետևելով Հայաստանը ներգրավեցնող Քեղասահքի կանադացի մերզույթի լուրերուն, այսօր մեծ ուրախությամբ և հպարտությամբ կուքանք հայտնելու, թե Թինա Գարաբեդյանն ու Սիմոն Փու Սենեգալը հոկտեմբեր 15-ի Բուդապեստ տրոֆի 2021-ին խլեցին ոսկե մեդալ with a new high score of 181.05 in the free dance performance. The falling leaves drift by my window. The autumn leaves are red and gold. I see your lips, the summer kisses, the sunburned hands I use.
Since you went away, the days grow long, and soon I'll hear a winter song. But I miss you most of all, my darling, when all Կեր պրոդուկցիոն արտիստիկ գներգայացն է արկայության Թրները Տադերախաղը, Les Portes du Paradis, avec surtitrage en français. Պեմատրություն և մշագում Նանսի Իսա Թորոսյանի, գնկամայրությամբ Դիանա Հաջեթյանի. Տադերախաղը հիմնված է Մուշեղ Իշխանի «Մեռնիլը որքան դժվար է» Տադերախաղին վրա, իր մահվան 30-ամյակին արծիվ. Դեղի գունենա ուրպատ 19 և շապատ 20 նոյեմբերի երեգոյան ժամը 8-ին, իսկ իրագի 21 նոյեմբերի երեգոյան ժամը 7-ին բոլսահայ մշագութային գետրոնեն ներս։ Դոմսերու համար հերացայնել Սոնյային 514-675-3753 կամ Նանսիին 514-647-2797 TV-ին։ Շաբաթ 16 հոկտեմբեր 2021-ին Անջարի մեջ տեղի ունեցավ Արցախյան ազատամարտիկ Կևորք Հաջյանի նահատակության առաջին դարելիցին առիթով հուշակարի զետեղում ու Կևորք Հաջյան անունով փողոցի բացում։ Արտարև գազմագերբությամբ հոյիտագարմիր լեր Կոմիտեի դաստիարակչական և համացանցի անձնախումբին Սարգիս Զելթյան Գոյթրոնեն սկիզբարավ կայլարշավը առաջնորդությամբ Հոմենթմեն Անջարի շեփորախումբին, որուն հետևեցան Հոմենթմեն Անջարի սկաուտները, ինչպես նաև Լեմի Շավարժ Միսակյան մասնագետ
հաջողի եւ հարաճ պատանեգամ միության անդամները։ Կայլաշավի մասնակցեցան Բեկայի հայության հոգևոր դեսուչ Հայրանանյա ծայրակին Վարդապետ Կուջանյան, Քյուրի հոգևոր հայրերը, Լիբանանի ճարտարարվեստի նախարար Ջորջ Պուչիգյան, Հոյիտա Լիբանանի գետրոնական կոմիտեի անդամներ, Գարմիդլեր եւ Արամ կոմիտեներու ներգայացուցիչներ, Անջարի քաղաքաբեդը, Բադգամ Արմիններու եւ միությունների ներգայացուցիչները, ինչպես նաև նահատակ ազատամարտիկին Կևորք Հադյանի հարազատները եւ հոց բազմությունը աբադեի ունեցավ Կևորք Հադյան փողոցի բացում ուրգե ներգաներ ուղվեցան նահատակ ազատամարտիկին հայրական բնակարանը ուր Հոյիտա Գարմիր Լերգոմիդեի դաստիարակչական եւ համացանցի անցնախումբի ներգայացուցիչ Խաժակ Այնտաբյան խոսք առնելով բարձր գնահատեց նահատակ Կևորք Հադյանի արժանիքները իբրև ասկային հեղափոխական եւ գոմիդասյան երկերու վարպետ հայրենասեր նվիրյալ տաշնակցական ու անցնուրած ազատամարտիկ Աբա Ենտաբլյան հրավիրեց նահատակի մորը գադարելու համար հուշակարի բացումը, որ մեյետ բեկայի հոգևոր դեսուչ Հայրանանյա ծայրակյուն Վարդապետ Կուջանյան, հայր վարուժան արքեպիսկոպոս Հերգելյանն ու քյուրի հոգևոր հայրերը գադարեցին հուշակարի օրհնությունը, ծերնարգ ավարտեցավ վերքերով լի երգով։